ավտովթարը պատահեց կեսօրին, երբ Տերյան փողոցը ինչպես միտք խցանված էր, երթևեկությունը լարված ու դժվար անցանելի։ Ականատեսը սովորականի պես վերադառնում էր ընդմիջումից։ Դժբախտ պատահարից առաջացած ստրեսը մի կերպ է հաղթահարել։ Այսօրվա պես հիշում է, այդպիսի վիճակում նա երբեք չէր հայտնվել։ Օրը ճիշտ չեմ կարող հիշել, ժամն եմ ցույց հիշում, որովհետև մենք ժամը 1-ին ամեն օր վերադառնում ենք մեր բոլոր աշխատակիցները Նիկոմետ ընկերության, գալիս ենք լանչի մեջ, հենց ցիտատել բիզնես կենտրոնի առաջի հարկում։ Ստույգ օրը չեմ կարող հիշել, բայց հիշում եմ, որ 3-4 օր դրանից հետո պետք է գնայի Աղվերան եւ մեքենան ինձ պարտադիր պետք էր, երևի թե հուլիսի 9-ը, եթե չեմ սխալվում։ Ժամը ստույգ հիշում եմ 12:45 րոպե։ Այ ինչ որ լավ տպավորվելա, դա ժամն էր։ Դե գիտեք, մեր մոտ բիզնես կենտրոնի կողքը ցիտադել շատ դժվար է գտնել կանատը, որովհետեւ աշխատակիցները շատ են, այնտեղ գրասենյակները շատ են եւ միշտ պետք է ժամանակին մոտենալ, որ կարողանաս մոտենալ ցիտադելին եւ գտնես կանատերին։ Այդպես Տերյան փողոցով, դե գիտեք, գտնում Տերյան 105 դրոպ 1 հասցեով, Տերյան փողոցով մոտենում էի, եթե չեմ սխալվում, մոտ 30, ну 20 մետր երևի թե անցնելուց հետո, դե թարթիչը միացնելուց, իհարկե միշտ ես այդ կանոնները ճիշտ չեմ խախտում, ճիշտ է, միշտ այդպես արվում եմ գոմից։ Փնտրում եի կանատերը եւ այնտեղ կանգնած մեքենաների եւ իմ առաջի գծի գտնվող մասում կար երևի թե մոտ 3-2 մետրի տարածություն։ Ես չեմ հիշում ոնց դա պատահեց, որովհետեւ դա կարելի ասել ակնթարթ էր, որովհետեւ չեմ հիշում այդ պահ ոնց դա ստացվեց։ Բայց ես արդեն կանգնած վիճակում, այնտեղ կա հնարավորություն կանգնելու, մի կանգառից մի քիչ ներքև։ Ամեն ինչ տեղի է ունենում մի քանի վարկյանում, վարկյանների արագությամբ մեկ այլ մագնիշի ավտոմեքենա, բարեբախտաբար ոչ այնքան ուժեղ արագությամբ սլանում է հենց այն պահին, երբ ականատեսը պատրաստվում էր կանգառել։ Եվ ինքը իրան թվացել է, որ ես արդեն կանգնած եմ, փորձում եմ ինչ-որ մեկ ուրիշ մանյովր կատարել եւ շատ անսպասելի այդ փոքրինչ արանքով, որը որ հնարավոր էր մտնել միայն այդ փոքրիկ մեքենա, հարվածում է իմ մեքենային։ Ինչն էր իմ համար շատ անսպասելի, որովհետև ես միշտ զգոն եմ ղեկին նստած, ես շատ եմ եղել ականատես նմանատիպ վթարներին, բայց այդ պարագայում ինձ ուղղակի իմ համար անսպասելի, որովհետև ես չէի սպասում, որ ինքը տենց կտրուկ պետքա փորձի այդ նեղ տարածությամբ, կոպիտ ասած, ներս մտնի։ Դա էր իմ համար շատ անսպասելի եւ այն էր անսպասելի, որ ես այդքան ժամանակ մեքենան վարել եմ, ինքս չեմ բախել ոչ միտեղ, ու ինչ որ մի մեկ ուրիշ մեքենա դառնում է պատճառ իմ մեքենայի վթարին։ Այս պահին դուք տեսնում եք կադրեր, որտեղ է ունեցել հենց ավտովթարի պահին։ Այդ ժամանակ երկու բախվող կողմերի վարորդներն էլ ստանում են նույն վախերը։ Ականատեսը զարմանքով է հիշում իր հետ պատահածը։ Զարմաց հասկացի, որովհետև չհասկացա ինչ է կատարվում, ու միշտ հիշում եմ բարերը իմ ինստրուկտորը, որ ինձ սովորացնում էր վարել, որ մեքենաների բախումը ընդհանրապես ավտովթարը դա ակնթարթ է, մի վարկյան։ Ու դու ընդհանրապես չես էլ հասկանա ինչ է կատարվում եւ միակ բանը, որ ինձ միշտ զգուշացվել է, որ ես պետք է դանդաղ վարեմ, այսինքն բոլոր խնդիրները առաջանում են արագությունից։ Այդ պահին ես իհարկե զարմացա, ավելի շատ քան վախեցա, հետո երբ որ հասկացա, որ մեքենայս վնասվել է, մի քիչ ջղայնացա, որովհետեւ շատ եմ սիրում իմ մեքենան, կոպիտ ասած, ոնց որ տղամարդիկ ոնց են վերաբերվում իրանց մեքենան, իբրև իրենց երեխաներ, ինչ է, դրա համարում եմ, որ իմ երրորդ երեխանա, չնայած որ իմ մեքենան չի, մեր կազմակերպության մեքենան է, բայց ամեն դեպքում իմ համար այդ քնքշանքը դեպի մեքենան կա, ու ես ավելի շատ ջղայնացա, որովհետև ես ինքս չէի պատճառը, կոպիտ ասած, այ մեղավորը մեկ ուրիշ մեքենա։ Վթարից հետո մի կերպ ուշքի գալով ականատեսը նախ ճշգրտում էր ավտոմեքենային հասցրած վնասները։ Վնասվել էր աչակողմյան դուռը, դուռը վնասված էր եւ դրա հետ մեկտեղ իհարկե նաեւ բախվող մեքենան էր վնասվել։ Դուռը այնպես էր ծրված, որ անգամ չէր փակվում, որ մենք անմիջապես զանգահարեցինք Ինգո Արմենիա եւ որ մեր ապահովագրական ընկերության աշխատակիցը, Սարգիսը միշտ պատասխանում է շատ օպերատիվ արագ մեր զանգերին, ու պարզվեց, որ մենք մի կերպ գոնե պետք է մեքենայի դուրը կարողանանք փակենք, մինչև որ ապահովագրության տեղից հասնի մեր ապահովագրական ագենտը, կոպիտ ասած, եւ կարողանա այդ պահին այդ ամանչը նկարահանի եւ կարողանանք մեքենան տեղաշարժել, տեղափոխել դեպի ուրիշտեղ, որտեղ արդեն կսկսեն մեքենան զբաղվել։ Անմիջապես դեպքի վայրը ժամանում ապահովագրական ընկերության աշխատակիցները։ Առաջին անգամ վթարի մեջ հայտնված մեր հերոսը մի պահ նույնիսկ մոռացել էր, որ ավտոմեքենան ապահովագրված էր։ Ես մտածեմ, որ պարտադիր պետք է, քանի որ իմ աշխատանքը կապված է նրա հետ, որ ես ամբողջ օրը ղեկին նստած եմ։ Մի քիչ համաձայն չեմ այդ տղամարդկանց մտքի հետ, որ ասում են կինը ղեկին նման է ինչպես աստղին երկնքում, որ դու իրան տեսնում ես, իսկ ինքը քեզ ոչ, որովհետև ինձ թվում է, որ կանեք ամեն դեպքում ավելի զգուշ են վարում մեքենա,
մեծ մասամբ անգամ ես կասեի, որ տղամարդիկ են մեղավոր, որովհետև չեն թողնում, որ կանայքը ուշադրության կենտրոնում է կինը, դու գիտեք, հա, մեր հայկական մենտալիտետը ինչպեսին է, որ կինը չպետք է վարի մեքենա։ Հաճախ չեն զիջում, կամ կոմպլիմենտներ են անում, կամ խանգարում են, կամ աշխատում են այնպես անել, որ ձեզ խանգարեն, դրա համար քանի դեռ իմ աշխատանքը կախված է հենց ամբողջ օրը մեքենա վարելու հետ մեկտեղ, մենք այդ մտքին եկել ենք մոտ 3 տարի առաջ, երբ որ ես նոր էի սկսել վարել, ու այն ժամանակ ամբողջ քաղաքը, գիտեք, շինարարություններ էր, շատ ստեղծվում էին նոր ճանապարհները եւ այլն, բոլոր մեքենաները, որոնք որ կան գրասենյակում, ապահովագրվել են։ Իսկ թվում է դա անհրաժեշտություն է։ Հենց այստեղ է, որ կոռուպցիան կարող է եւ աստիճանաբար վերանում է։ Եթե մեքենան ապահովագրված չլիներ, ապա սովորաբար հենց այդպես էլ արվում է։ Ոստիկանները գալիս են, նրանց վճարում են կաշառք, ապա կողմերը պայմանավորվում եւ մեղավոր կողմը վճարում է բոլոր ծախսերը։ Ապահովագրության դեպքում այլևս գլխացավանքը վերանում է։ Ոստիկանները արձանագրում են պատահարը, ապահովագրական ընկերությունը փոխհատուցում է վնասը։ Այդ պիսով վարորդը խուսափում է եւ կոռուպցիայից, եւ ավելորդ ստրեսից։